Rus-ucrainakan ճակատում իրավիճակը շարունակում է լարված մնալ, ուկրաինական զորքը լքել է ճասով յարի դիրքերը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ հյուսիս 5 բրիգադը անօթաչուներով հարվածել է ուկրաինացիների դիրքերին, դրանից հետո նրանք նահանջել են։ Ճասով յարը Դոնեցկում է, այն ունի կարևոր ռազմավարական նշանակություն, դրանով ճանապարհ է բացվում դեպի Սլավյանսկո, Կրամատորսկայա, ինչպես նաև դեպի Կոնստանտինովկա, որոնք ուկրաինական բանակի վերահսկողության տակ են։ Կիևն էլ հայտնում է, որ գիշերը ռուսները զանգվածային հարվածներ են հասցրել Խարկով քաղաքի մի քանի շրջանի, ինչպես նաև Խարկովի մարզի Չուգուև քաղաքին։ Նախնական տվյալներով տուժել է 21 մարդ, այդ թվում 5 երեխա, ավերվել ու վնասվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ։